Օգոստոսի 15-16-ի գիշերը Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակարակորթի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 20 անգամ։ Այդ ընթացքում տարբեր դրամաչափի ռադիկային զինատեսակներից հայ դիրքապահների ուղությամբ արձակվել ավելի քան 200 կրակոց։ Պաշտպանության բանակի առաջապահ զորամասերը հիմնականում պահպանել են հրադադարի ռեժիմը և պատասխան գործողությունների դիմել միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Երեք Բակո Սահակյանը հանդիպում է ունեցել նախագահին առընթեր սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի անդամների հետ։ Սահմանադրական բարեփոխումների հայեցակարգը երկրի ղեկավարին ներկայացվել էր օգոստոսի 1-ին նախորդին։ Թեմայի շուրջ հանդիպումների եւ քննարկումների շարքից հետո երեք հայտնի դարձավ հայեցակարգի վերաբերյալ նախագահ Սահակյանի գնահատականը։ Հայեցակարգը հավանության արժանացավ, մասնագիտական հանձնաժողովն էլ հանձնարարական ստացավ մշակել եւ սահմանված ժամկետում ներկայացնել սահմանադրական բարեփոխումների նախագիծը։ Նոր սահմանադրությամբ Արցախում առաջարկվելու է կառավարման նախագահական կարգ։ Առաջարկող կառավարման մոդելի դեպքում նախագահական կառավարման այս արդեն ներկայացված տարբերակը ենթադրում է, որ մեր կառավարման մեջ մինչև հիմա գործող այդ գործադիր իշխանության երկակիությունը վերանալու է։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք նախագահական կառավարում է դա լինելու, նշանակում է, որ նախագահը լինելու է գործադիր իշխանության ղեկավարը։ Այսօրվա մեր գործող սահմանադրությամբ նախագահը երկրի պետության գլուխն է եւ նաեւ գործադիր իշխանության ղեկավարն է, բայց նախագահը քաղաքական պատասխանատվություն չի կրում գործադիր իշխանության գործունեության համար։ Ներկայացված տարբերակում նախագահական կառավարման մոդելի դեպքում նախագահը ինքն է ձևավորում կաբինետը, դա արդեն կառավարություն չէ, ինքն է նշանակում նախարարներին եւ նախագահը ինքն է ղեկավարում գործադիր իշխանությունը, նաեւ քաղաքական պատասխանատվություն ունենալով երկրի խորհրդարանի առջեւ։ Սա հիմնական տարբերությունն է եւ այս տարբերությունը, որպեսզի ավելի ակնհայտ լինի, շատ կարևոր հարց է ցակում իշխանության այդ ներկայացված համակարգում ինչպիսի հակակշիռներ եւ զսպումների մեխանիզմ է լինելու, քանի որ խոսքը վերաբերում է նախագահական կառավարման համակարգին։ Այստեղ շատ կարևոր դեր է վերապահվում ազգային ժողովին, երկրի խորհրդարանին եւ մի հետաքրքիր նորամուծություն կա, որը մենք այս պահին որպես կոնցեպցիայի բաղադրիչ ներկայացրել ենք եւ կարծում եմ, որ սահմանադրական բարեփոխումների նախագծում երևի թե փորձենք դա զարգացնել։ Խոսքը վերաբերում է նրան, որ նախագահը եւ ազգային ժողովը շատ մեծ այդպես հակակշիռներով իրար հետ կապված են։ Նախագահը կարող է լուծարել ազգային ժողովը, բայց այս դեպքում նախագահը ինքը լիազորությունները ցած է դնում եւ գնում են արտահերթ ընտրությունների։ Ազգային ժողովը կարող է անվստահություն հայտնել նախագահին, բայց այս դեպքում ազգային ժողովը նույնպես գնում է ինքնալուծարման եւ նորից գնում են արտահերթ ընտրությունների։ Այսինքն շատ լուրջ կապակցվածություն կա նախագահական կառավարման մոդելի եւ որպես հակակշիռ խորհրդարանի ազգային ժողովի միջեւ։ Եվ որպեսզի այս մոդելը իսկապես գործի իրավական ռեժիմի մեջ, փաստորեն կառավարման ներկայացված այդ կոնցեպտով ենթադրում է, որ նախագահը եւ ազգային ժողովը ընտրվելու են համաժամանակյա, նույն տարում, նույն օրը։ Ժողովուրդը մի անգամ է գնալու ընտրությունների, բայց միանգամից ընտրելու է երկրի խորհրդարանին եւ ընտրելու է նաեւ հանրապետության նախագահին։ Հանրապետության նախագահի թեկնածու կարող են առաջադրել միայն այն կուսակցությունները, որոնք մասնակցում են խորհրդարանական ընտրություններին։ Ահա այսպիսի կապակցվածություն է ենթադրվում նոր սահմանադրության նոր այդ կոնցեպտով եւ կարծում եմ այս դեպքում այդ իշխանության հակակշիռների եւ զսպումների մեխանիզմը շատ ավելի ակտիվ է գործելու։ Ցորեն 16,085 տոննա գարի 5,579 տոննա եւ հնկածորեն 569 տոննա։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գյուղի եւ Գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի փոխտնօրեն Արմավիր Գալստյանի նշած թվերն արտացոլում են հացահատիկայիների բերքավաքի այս տարվա ցուցանիշները։ Հանրապետության ցանկատարածություններում այսօրվա դրությամբ գրեթե ավարտված են հունձի աշխատանքները։ Բերքի զգալի մասն ընդունել է Գյուղի եւ Գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը։ Ցորենի ջինը 120 դրամ, գարու ջինը 105 դրամ, հնկացորեն 250 դրամ։ Ամիս 15-ի դրությամբ ԳԳՀ-ից փոխանցել են 733,445,000 դրամի գումար և ՓԲ-ները վիրաց կատարած աշխատների դիմաց 86,493,000 դրամի։
ընդհանրապես սպահի դրությամբ այս 15 դրությամբ 819 միլիոն 938 հազար գումարի հաշվանցում են կատարել ժողովրդը եւ այդ գործընթացը սպահի դրությամբ կատարվում է։ Պայմանավորվածության համաձայն գյուղի եւ գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը հողօգտագործողներից ընդունած բերքի գնի 20% փոխհատուցում է դրամի, իսկ մնացած մասը ապրանքանյութական արժեքների տեսքով։ Սպահի դրությամբ դիզվարելիքի գործընթացն կատարում շարունակվում է Փլեշ պլյուս ընկերության հետ կապված համապատասխան պայմաններ, շուկայական իսկ 20 դրամ պակաս դրամով ժողովրդի տված գումարից հաշվանցումը կատարվում է ներկայիս համապատասխան դրամով դիզվարելիք։ Գործընթացը շարունակվելու է մինչև այս տարվա դեկտեմբերի 31-ը ներառյալ առաջկա աշխատանքների համար դիզվարելիք ձերբերելու ուղղությամբ այսօրվա դրությամբ արդեն շուրջ 30 միլիոն դրամի հաշվանցում է կատարել գյուղի և գյուղատնտեսության աջակցության հիմնադրամը։ Աշտանացանի համար նաև բարձրորակ սերմացու է տրամադրում հողի մշակներին, փոխարենն ընդունելով պարենային հատիկ։ Ունենք մոտավորապես 560 տոննա սերմացու են ձերբերվել, նրանից 145 արդեն ժողովրդի տարալան, այդ պայմանով որ 1 տոննա սերմացու դիմաց իրենք վճարում են 1 տոննա հերիցեգլում պարենային ծորին։ Աշտանացանի աշխատանքների իրականացման համար պատասխանատուները փորձում են աջակցությունը ագրոտեխնիկական ժամկետներում կատարել։ Այս պահին չորային եղանակների պատճառով են հերկի աշխատանքները հետաձգվում։ Գենադի Երեմյան, Աշոտ Գասպարյան, օր